Ես մանկությունս չեմ կարող հիշել։ Առավել թանկ են հուշերն իմ սրտում։ Հարազատներիս եմ ես շատ կարոտել, նրանց մասին եմ գրել ցանկանում։ Երբ մի օր հանկարծ գրել փորձեցի, սիրտս սկսեց արագ բաբախել։ Անգամ մտածել չհասցրեցի, սիրտս ուզում էր իր տեղից փախչել։ Աչքերիս առաջ իսկույն նշմարվեց հորս պատկերը, փողկապը կապած։ Մայրս էլ եկավ, իր կողքին կանգնեց։ Նայում էին ինձ խեղճ ու կարոտած։ Ու տխրեց հոգիս, նվաղեց անուժ։ Անհապ կարոտը կոկորդս սեղմեց։ Էլ գրելու համար չունեցա ես ուժ։ Ձեռքս թուլացավ, սեղանին գամվեց։ Ինչքան մնացի ես այդպես նստած, չեմ կարող ասել ու չեմ էլ հիշում։ Ինչ որ ձայն հասավ ականջիս հանկարծ, ես ինձ զգացի խոնավ մշուշում։ Աչքիս եղբորս պատկերը հառնեց ու կարծես շուրջս դարձավ լույս ցերեկ։ Նրա կյանքը նենգ ջրանցքը խլեց, չորս եղբայրներս մնացին երեք։ Ծնողներս ինձ գրկել ուզեցին։ Առաջացավ նաև փոքր եղբայրս։ Աղոտ նշմարվեց պապիկն իմ բարի, աչքերով սաստեց առաջանալս։ Բացեց թևերը, երեքին գրկեց, բարությամբ անհուն, մեղմ ու սրտացավ։ Ինքը շուռ եկավ, թախծոտ ինձ նայեց և անհետացան մշուշում խոնավ։ Անդուր թմբիրը ուղեղս պատեց։ Ես այդպես երկար մնացի նստած։ Մեկն զգուշությամբ ուսերս գրկեց, շուռ եկա, Ժաննաս էր ժպիտը սառած։ Ես մանկությունս չեմ ուզում հիշել։ Ծերությունն արդեն բեռ է իմ ուսին, ապրելու համար քիչ է մնացել, չեմ ուզում մնալ ոչ մեկի հույսին։